Բարև, սիրելի աղջիկներ, ունենք ծանրոց Վալբերեսից, ես որոշել եմ Վալբերեսից ոչ մի չպատվիրեմ, որովհետև պետք է, պետք չի, ունենք, չունենք, պատվիրում եմ ու անիմաստ գումար ա գնում, էլի, երբեմն հա, ասում ես հարմար բանա, վերցնեմ տանը լինի, ես դենց սիրում եմ տանը ավել բաներ լինի, վերցրել եմ, ուրեմն, սա կամ արյունա, ֆիրման կամ արյունա, Սա bubble gum-ի հոտով, իբր թե bubble, bubble-ի հոտ, bubble-ի հոտը բոլորս գիտենք, բայց ինքը bubble-ի հոտին ընդհանրապես նման չի, ինքը հոտը կարծես թե բարբարիս կոնֆետ լինի, եւ այս մյուսը լեսնի յագդի, սրա հոտը ավելի է ընկովում, դրա համար երկու հատ վերցրի, պլյուս դրան ոնց որ թե ծրագրի խնդիր էր, 2.5 ապրանքը 1500 դրամ էր հաշվում, ապրանքի գինը գրվում էր 2000 390 դրամ կարծեմ, հենց մտնում է իր ապրանք, ավտոմատ գրվում էր 1500 դրամ։ Ես էլ մտածեցի, եթե ծրագրի խնդիր է, այնց ինձ մոտ ապուշբաներ լինում է, ու սա 2-ու քանիսանոցն է 1500, պատվիրեմ։ Ես սրա հոտը ավելի քաղցր հոտ է, բայց ավելի հանգիստ հոտ է։ Սա մի քիչ ավելի չնայած մի փոքր էլ սա ունի բաբլի հոտ, գիտեք։ Երկուսն էլ հետաքրքիր հոտեր ունեն, երկուսն էլ հաճելի նուրբ հոտեր ունեն, ես սրանից մի պուճուրիկ փորձեցի, ինքը ջրիկ է, երկուսն էլ շատ ջրիկ են, բայց լավ ճրճրացնում է ձեռքերը, լավ լվանում է, իր վրա գրած է, որ իրան կարելի է և մանկական օգտագործել, և դեմքի համար օգտագործել, և որպես ինտիմ գել կարելի է օգտագործել, և շամպուն կարելի է օգտագործել մազերի համար շատ լավ, ինքը շատ գիպոալերգենի միջոց է, ծեցքի վեշեր լվանալու համար կարելի է օգտագործել, շատերը գրել էին, որ անգամ իրան օգտագործել, ինքը հեղու կոճար է միս, որպես վերցրե, բայց ավելի շատ վերցրել են, որ համարմնի գել փորձեմ, համ շամպուն փորձեմ, տեսնեմ ոնց է լինում, ովհետև ինքը pH, կոնկրետ այս մեկը pH-ը, այս մեկը pH չի, այս մեկը վիտամին E, սա էլ վիտամին E ունի, բայց սա, երբ որ pH-ը գրված լինում, նշանակում է pH 5.5-ը դա ամենաանվնաս միջոցն է, իսկ սա pH 6.5-ը, ինքը շատ անվնաս միջոց է։ Ես այս միջոցներով անգամ խորտ կտամ լվանակ ձեցկի շորերը, այն շորերը, որի վրա լաքաներ չկա, լաքաների համար չգիտեմ ոնց կազդի, բայց այն շորերը, որ պետք է մի հատ թարմացնել, որովհետև իրա մեջ վնասակար այդ բաղադրիչները չկա, որպես շամպուն երեխաների համար, փոքրիկների համար, որպես հեղու կոճար, որպես օճար, որպես դեմքը լվանալու, չգիտեմ, իրան ունիվերսալ օգտագործելու միջոց է։ Եվ նաև խորհուրդ եմ տալիս օգտագործել, փորձել օգտագործել, որպես հագուստները թարմացնող լվացքի գել, ոչ խիստ բծեր ունեցող, էլի, որի վրան լաքաներ կա, որպես անվնաս միջոց, հատկապես կարճ պարզաճրելու ժամանակ, բիստրի ծրագրերի ժամանակ։ Ես իրան որպես շամպուն, եթե հասցնեմ մինչև Հայաստանից գնալը, կօգտագործեմ ու ձեր հետ կկիսեմ, երևի սա կօգտագործեմ, սա կգամ Հայաստանն կօգտագործեմ, երկուսն էլ ահագին իրանք ջրիկ են, լավ ջրիկ է, չգիտեմ, սենց իրանք լավ ջրիկ են, է բայց ոչինչ, իր այդ ջրիկության հաշվին էլ, ես ճիշտ ասած կանեստերը ինքը լավ փաթեթավորած էր, չի կողնաշում վերցնեմ, թե չվերցնեմ, որովհետև օձիվների մեջ է գրած էր, մի անգամ վերցել են շատ լավներ, երկրորդ անգամ վերցել են շատ ջրիկ էր, հիմա սա շատ ջրիկ է, բայց ոչինչ որ ջրիկ է, գնին համապատասխան վատ չի, 1500 դրամի համար վատ չի, կարող է, եւ իրանք ինչ-որ խալտուրաներ անում են, կեսից ինքը խիտ աղեղը, հետո կեսից կեսին խառնում են ջուր, չգիտեմ, ամեն ինչ հնարավոր է, կոնկրետ ես շամպուն էի գնում, պրոֆեսիոնալ շամպուն Վարսավիրանոցից, եւ հենց մատակարարի հետ արդեն կապաստատեցի, մատակարարից վերցրեցի մեկ կանեստեր, հետո երկրորդ կանեստեր, հետո չորս կանեստեր, եւ վերջինի ժամանակ պարզվեց, որ իրանք ջուր էին խառնե տվե, ուզում եմ ասեմ, մախինացիաները անում են, երբ որ տենում են, ցենց սպառումը լավ լինում է, մարդիկ գոհ են, իրանք ինչ-որ ցենց կեղտոտ բաներ են անում, չհասկանալով, որ հաճախորդը հասկանում է, ճիշտ է, ես իրանց գտա, հետ տվեցի, բայց մի հատ վերցրին, մի հատ չվերցրին, դա է թողեցի տանը մեր համար, նաև վաճարքի ունեի, բայց դրանք դել չվաճառեցի, բայց մի լիտր վաճառել էի, դժգոհություններ եղել էին, սկզբից ես չգիտեի, որ տենց խնդիր կա, տենց լավ ջրիկացել էր, ջրիկ էր,
Իրանք էին երևի ջուր խառնե, որովհետև երկրորդ կանեստրը երբ որ վերեցին, պինդ էր։ Հիմա սրա հետ միակ օձիվը վատ, որ գրված էր, որ իրան օգտագործել են, շատ գոհ են եղել, շատ լավ էր, որպես եւ շամպուն, անգամ ասեցին աման լվանալու հեղուկ են օգտագործել, ես չգիտեմ, ես գուցե օգտագործեմ, հասկանամ, լավն է, լավը չի, իրան որպես նաև աման լվանալու հեղուկ էին օգտագործել, եթե հա, ու շատ գոհ էին, ու երկրորդ անգամ էին պատվիրը, ասեցին ես երկրորդ անգամը շատ ջրի կացրել են, հիմա չգիտեմ սենց, ոնց անեմ, որ սենց գույն ինքը բաց հոտա, ինքը շատ ջրի կա, շատ, բայց ինձ էլի ձերքա տալիս, իրա գնին համարժեք, ես շատ տենց չգիտեմ ինչ ակնկալիքները չունեի, որ եսիմ ինչ գուստո էր լինելու, բայց կարան 2000 դրամով վաճառեն կամ 2500-ով, բայց ջրիկ տենց չանեն, ճիշտն ասած։ Ինքը ջրիկոտ է, ոչինչ, ես իրանք օգտագործեմ անպայման ու կկիսվեմ, անգամ վիդեոյի բանում կգրեմ այդ բաժնում, գոհ էի, թե գոհ չէի, եթե հասցնեմ, էլի, մինչև Հայաստանից գնալես, այս երկու օր ուզում եմ տոմսառնեմ գնամ, եթե հասցնեմ, օգտագործեմ որպես շամպուն, եթե վախենում եմ, որպես շամպուն օգտագործեմ, լավը չլինի, ու մազերս ոչ նորմալ սարքած վիճակում գնամ, վերջ, հայր ջան, սիրում եմ բոլորիդ, կհանդիպենք երևի արդեն Սոչիում կամ օդանավակայանում, երևի բլոգերություն կանեմ, հեռախոսիս մեջ տեղ չկա, պիտի հեռախոսս հասցնեմ, ուզում եմ ես երկու օրը վերցնեմ, տոմս մոնտաժ անեմ, հեռախոսիս մեջից ղացները հանեմ, որ կարողանամ տեղ բացվի, որ ընդեղ կարողանամ ձեր համար վիդեոներ նկարեմ, հնարավոր է եւ ընդեղ երկրորդ հեռախոս առնեմ, որ կարողանամ գիգաբայթերը շատ, որ կարողանամ ձեր համար վիդեոներ անեմ, ուր գնամ, ինչ անեմ, նկարեմ, գցեմ, այդպես, այսքան է ժողովուրդ ջան, հա, ես էլ այսօր դուրս եկա եկել, ճիշտ ասած, դեռ տոմսը չեմ պատվիրել, դեռ տենց հստակ ոչ մեկին չեմ ասել, որ ուզում եմ գնամ, պրոստո տենց օթում ես էլի եմ ասել, որ ուզում եմ գնամ, ու հետո ասում եմ, չէ, լավ չեմ գնում, գնացել եմ, վիզան եմ խփել, ես չգիտեի, որ բազումում խփում են, երկրորդ օրն են տալիս, քաղաքում են խփում, նույն օրն են տալիս, բայց այդ քաղաքի աշխատողների սպասարկումից շատ դժգոհ եմ, հեչ դուրս չեկան ու ոչ մեկին դուրս չեկավ այդ մեր նստած այնտեղ եղած մարդկանցից, բայց կարևորը վիզան խփեցի, հենց այդ նույն օրը խփեցին, տվեցին, իմիջիայլոց որ գնացի վիզայի հարցով, ասեցին այդ վիզա խփողը տարբեր աշխատողներ են, հիմա ընդմիջման է, պիտի սպասեք ժամը 3-ին, ասեցի, բայց ես կտրոնին հիմա չի պիտի քաշեմ, ասեցին քաշի, չունես քաշած, քաշեցի, ասեցի, բա ինչ պիտի անեմ, հնարավոր չի ավելի շուտ եւ այլը, շտապապեք, բա նախ վճարում գնացեք արեք, եթե մի տարի 1100 դրամ, գնացեք, չգիտեմ որ բանկը, եսին որտեղ, ասում եմ, բայց այդտեղ չեմ կարա վճարում անեմ, այդտեղ է տերմինալ, ասում են, եթե կարա կտեղ արեք, բայց այնտեղ է պիտի գնամ տերմինալով անեմ, ինչի են միանգամից բանկ ուղարկում, ես տենց է չհասկացա, ու այդ աշխատողը տենց է պերևից հետո չեկավ, բայց այդ մարդը, որ ինձ ուղարկում էր ու ասում էր պիտի ժամը 3-ին սպասես, ինքը ին վիզան խփել տվեց, հետո մի պահ եկար, ինք հետ տեղը նստած են, չի իրավար պրոբլեմեր, ինք չէր կարա խփել, էլի, հայ, մեկը մի ուրիշ եկավ, նոր աշխատող էր, ոնց որ ասեց դու արա, բայց նեն չէ, որ ինք չէր կարա աներ, անգամ իրան որ խնդրեցինք, որ տերմինալի մոտ կա ինչ-որ բան կարողնելու, ինք ասեց ես դա չեմ կարա, եթե դուք կարա կարեք, բայց հետո ուրիշի համար եկավ, դա ընդեղ եղած մարդիկ սաղեն նկատեցին, էլ ինչ նկատեցի, հա, առանց հերթի մտնում էին, ես կտրոնն են դեբիլ էի, էլի կտրոնը քաշել եմ, սպասում եմ, ու մոտեցա, ասեցի, գիտեք ինչ կա, ես եմ շտապ, կտրոնը ձերքից է, բայց մարդիկ առանց կոնտրոլ մոտենում են, իրանք այնտեղ մի անհարմար բան էլ արեցին, տարիքով մի հատ կին եկար, իմնի նրան կպրճկվեցին, ասեցին, գիտեք ինչ կա, բողոքում են, այստեղ ու ինձ են ցույց տալիս, գնացեք կտրոն քաշեք, այդ տատիկն էլ ասում, հա, հիմա գնամ կքաշեմ, բայց խնդիրը այդ տատիկը չէր, խնդիրը այնտեղ իլիկ երիտասարդներ կային, կամ համակարգից մարդիկ կային, կամ ոստիկան աղջիկներ կային, որ գալիս մտնում գնում էին, մենք էլ այնտեղ հետ, բայց ընդհանուր ինձ իրան սպասարկումը դուր չեկավ, ես բազումի բաժնումներն էլ եմ գնացել, չի ամբողջ օրը գնացել եմ, բայց այնտեղ էլի բոլիմենի նորմալ է եղել, քաղաքի նման չի եղել, եւ ամենաառաջին ինձ դուր չեկավ, որ ես միանգամից ուղարկում եմ բանկ,
Ինչ ես բանկ ուղարկում, եթե դեռ քթի տակ դրած է տերմինալը ու տերմինալով կարամանեմ։ Անունով դրած է, որ աշխատում են, բայց ոչ ոք չեն աշխատում։ Դա շատ կարևոր է, վիզայի հարց եղավ։ Մարդը ասել է, մեկ կարող է ինչ-որ մի ապուշորենք ընդունեն, վիզան չխփեն։ Վիզան խփեցի, թարգմանությունն արեցի, մնում է տոմսը հաստատը։ Տոմսերի հետ էլ են կամպանիաների հետ Air Fly One ծանոթ չէի, ուզում էի կամպանիային նզակաս տամ, հետո մտա օձիվները նայեցի, աշխարհի վատ օձիվը դրա վրա գրած էր։ Так что ես որոշել էի Հայաստանից գնամ, իմնի այդ տոմսերն էի տեսել Fly One-ի, որ շատ հարմար էր։ Պիտի նենց գնամ Սոչի, նենց գամ, որ օգոստոսին էստեղ լինեմ Հայաստանում, որովհետև դրսից հյուրեր ունեմ, շատ թանկ։ Հա, ինչ էի ասում, այն, որ ասում է Ռազմիկամյանը, այդ երգի հետ կապ չունի, բայց գրել եմ, որ բռնի, հիմա ասացել այդ կապ չուներ, բայց ընդհանուր խոսեցի ձեր հետ, էլի կիսվում եմ։ Ինչ էի ասում, հա, Երևանից գլուխս տրակեց, այնքան եմ նայի տոմսերը, տոմսերը ժամ-ժամից ցանկանում է, որ եթե ես նայել էի 28,000 դրամով տոմս, դարավ ասենք 60-70,000 դրամ։ Ու հաստատ ես եթե որոշել եմ գնամ, պիտի գնամ, ու ես հաստատ Fly One-ով գնացողը չեմ, որովհետև այդ կամպանիան այնպես վատ օծիվներ կար, դաժե գնում ես, ասում են, այնտեղ ռեգիստրացիայի գումար են ուզում, որ այնպես բան գոյություն չունի։ Так что ես հա ամսի 25-ին տոմս կար, ասեցին Շիրակ Ավիա, Շիրակ Ավյանի Ավիային ծանոթ չեմ, եթե ինչ-որ մեկը լսում է ու ծանոթ է, ասեք, լավն է, լավը չի։ Շիրակ Ավիա կար 40,000 դրամով բագաժը հետը, որ գնայի, բայց 25-ին շատ է ուշ լինում։ Так что ես հիմա մի տենց 60-70,000-ով առանց բագաժ պիտի գնամ, առանց բագաժն է 5-7 կիլո վեշ պիտի դնեմ։ Ուզենամ էլ այդ բուճուր սունկայի մեջ չեմ կարա, ես հաստատ 7 կիլո վեշ դնեմ։ Ու դա մոլորվել եմ, չգիտեմ, որոշել եմ առանց բագաժը վերցնեմ, ինչ պետք կլինի այնտեղ կառնեմ։ Մոլորվել եմ, չգիտեմ վեշերս ո՞նց եմ դասավորելու, ո՞նց եմ անելու։ Այդպես հստակ որոշել եմ, որ առանց բագաժ եմ գնալու։ Նախ, որ հավես չունեմ, սպասեմ բագաժը ստանամ, դուրս գամ, որ ճիպտած ընդդեմս դուրս գամ, այդ առումով շատ լավ է, որ առանց բագաժից գնում։ Եվ երկրորդը, որ բագաժի այդպես հավես չունեմ, իրոք չունեմ, չգիտեմ, բայց առանց բագաժ էլ չի լինում, որովհետև կոշիկներն է շատ տեղ զբաղացնում, ընդեղ էլ պետք է գնամ, ընդեղ առնեմ արդեն երևի շորմոր։ Վանաձորում նայեցի, ոչ մի նորմալ այդպես բան չի գտա, ճիշտն ասած, ոչ անգամ ինչ է կոչվում, ծովի այդ մատով դամաշտիկ չգտա։ Մի երկու բան եմ առել, այն էլ այնպես չի, որ շատ սրտովս էր, պրոստը որ առնեմ ինչ-որ նոր բան, չգիտեմ, պիտի հասցնեմ, այնպես անեմ, որ այս երկու օրը էժանա, շուտ տոմսը թեկուզ վաղը պատվիրեմ ու գնամ։ Ու գնամ, այս երկու օր ուզում եմ պատվիրեմ ու գնամ, ամսի 8-ին պիտի միած գրվեմ պոլիկլինիկա, գրված եմ, այդ բժշկի մոտ երկու ամիս շուտ ես գրանցվում էլի, այդքան սպասել եմ, դրա համար ուզում եմ 8-ից հետո լինի, բայց շուտ լինի, շուտ գնամ, այսօր ամսի արդեն 7-ն է, 8 անցնի, 9-ը 10, թեկուս 9-ին կամ 10-ին վերցնեմ տոմս, այս երկու օրվա վրա վերցնեմ, հասցնեմ, վաղը պիտի երևի թե շուտ վերգնամ, որ հասցնեմ, ինձ շիլականեմ, չնաչիլակս նորա, բայց պիտի մի հատ թարմացնեմ նորից, ոտքերս չի շիլակարած, շիլականեմ, պիտի կյոր մամային պիտի անեմ, եւ ձեռքերը եւ ոտքերը եւ մազերը ներկեմ, եւ ինձ էլ պատրաստեմ, խնամեմ, հավաքվեմ, դրանք ցախ ժամանակատար բաներ ա, ու որ կամ 10-ին կամ 11-ին գնամ, կամ չգիտեմ, կամ եթե 10-ին 11-ին չգնացի, 19-ին կամ 21, 23 կամ 25-ին պիտի գնամ, այդ օրերին է հարմար տոմսերը, բայց արդեն է ցանկացել, որոշել եմ մենակ գնամ Aeroflot-ով, որովհետև միակ լավ օծիվները դրանն է, դու չէ նորմալ, այն որ ասում թանկից էժանը չի կա, դու չէ թանկով գնաս, քանզի ես գնամ այդ Fly One-ով ու անիմաստ ներվատրոպկեքի մեջ ընկնեմ, այնտեղ անիմաստ գումարներ վերցնեն, տոմսս դառնա էսի միջքին, դու չէ ես իրոք վերցնեմ թանկը։ Այդպես, ընդհանուր տոմսն է, որ վերցնեմ, ձեր հետ կկիսվեմ, իրերս, որ դասավորեմ, ճամպրուկի հետ կապված որոշ բաներ կկիսվեմ, խնանքի միջոցներ հնարավորինս չեմ վերցնելու, օծանելիքներ վերցնելու եմ երկու կամ երեք հատ բուճուր բան, կամ այնտեղ խորաքրոջս օծանելիքները կօգտագործեմ, կամ այնտեղ մի բան կառնեմ ես իմ համար,
Так что աշխատում եմ համարյա բան չվերցնեմ։ Անգամ դամաշնիկ բան, որ նայում եմ այստեղ, ասում եմ կարող է չվերցնեմ։ Չվերցնեմ, այնտեղից կառնեմ, բայց կարող եմ այնտեղից չգտնեմ իմ ուզած մի բան։ Մի խոսքով, շատ վեճ չեմ ուզում անեմ, չեմ է կարա անեմ։ Պայուսակի չափերն է թույլ չի տալիս, որ ես իր մեջ կարողանամ շատ վեճ դնեմ։ Անգամ իրանց համար նվերներ պիտի չվերցնեմ, որ գնալու եմ այնտեղ առնեմ, որ կարողանամ գնամ, ռուչնեկ ու հատ, կարողանամ երկու բան վերցնեմ, ինձ անհրաժեշտ ու գնամ։ Այսքանը, տոմսը, որ վերցնեմ, եթե ես ընտրում եմ պատուհանի մոտ, գույնը ավելանում է, հաստատ չեմ ընտրի տենց, բայց եթե բախտս բերի պատուհանի մոտ, լավ կլինի։ Մեկ էլ ինչ էի ուզում ասեմ, ճիշտն ասած, դուք վիդեոն եթե ձեզ չհետաքրքրի, ես կգրեմ, վիդեոն կեսից կարակ չլսեք, ուրիշ բանի մասին եմ խոսում, ճիշտն ասած, այս վերջի պատերազմից հետո ինքան կորուստներ եղան, պատերազմը մեկ, ստրեսներ, պատերազմից հետո կորուստներ, կորոնավիրուսից հետո մարդկային կորուստներ, այնքան հարազատների կորուստներ, այնքան լիքը վատվածական բաներ, ես իրականում արդեն այս դեպրեսիայի մեջ էի։ Ասել թե ուզում եմ Հայաստանից գնալ, չեմ ուզում, ինձ հենց ընտիր է մեր տանը, հենց չգիտեմ, հենց Վանաձորում, ոչ մի տեղ չեմ ուզում գնամ, անգամ Երևանը, որ ծիրում եմ, չեմ ուզում, մի քանի օրով գնամ, կտրվեմ իմ սենյակից, իմ առօրյայից, չեմ ուզում գնամ։ Բայց ես ինքս ինձ ստիպել եմ, այսօր զորով գնացել եմ, վիզան խփել եմ, ու հետո եկատուն ասում, չէ, լավ է, երևի չգնամ։ Ասում եմ, չէ, թարգմանությունը տվեցի ռուսերեն, որ եթե որոշեմ գնամ, գնամ, բայց այն որ մարից համ չեմ ուզում, համ պիտի վաղը մտնեմ, նայեմ հարմար օրը, որ օրն է մատչելի, խփեմ մոտակամ երկու օրը ու գնամ, որովհետև եթե մնաց 20 քանիս կամ այսպես նստեցի թստս, հաստատ գնացողը չեմ, ու էլի մնատեմ։ Ու իրանց հետո սպասելու եմ, իրանք օգոստոսին գալու են, իրանց օգոստոսին դիմավորեմ, այս ամառն է, ինձ անիմաստ կորչելու է, հաստատ որ մնացի Հայաստանում, հիմա ես ոչ մի տեղ չեմ անելու, իմ գրքերն եմ կարդալու, իմ հետազոտություններն եմ անելու, փիլիսոփայություններն եմ անելու, չգիտեմ, գործեր, մրցեր, այդ գործերը թող կորչի գրողիտոցը, իրականում հանգստանալու գնալ չեմ ուզում, բայց ես ինձ ստիպելով գնում եմ, որովհետև դա ճահիճի նման մի բան է։ Դու անգամ լավ բանը չես ուզում էլ անես, դեպրեսիաների, ծանր կորուստներից հետո դու չես ուզում, ոչ մի բան անես։ Դրա համար իմ առաջի քայլն էնա, որ ես ինձ մի փոքր իմ կենցաղը, մի փոքր առօրյան, ամեն բան փոխելու համար վերկինեմ գնամ։ Անգամ ինձ ինչի չի խանգարում գնալ, նախ չեմ ուզում գնամ, լավ տեղ եմ գնում, իմ սիրած մարդկանց մոտ եմ գնում, բայց չեմ ուզում գնամ։ Ոչ թե որ իրանց մոտ չեմ ուզում գնամ, այլ որ ես ոչ մի բան չեմ ուզում հիմա անեմ, ոչ մի լավ բան, ոչ մի լավ տեղ գնալ չեմ ուզում, ոչ մի բանի հավես չունեմ, բայց ես ինձ ստիպելով եմ անում, որովհետև տենց չի կարա լինի, դա ճահիճի նման մի բան է։ Եվ ինձ անգամ չի խանգարում, որ ես գնամ, շունը, որ իրանք տանը հիմա շուն են ունենալու, որովհետև երեխեքը գնալու են Մոսկվա մի ամսով, ու մի ամիս շունը մնալու է իրանց տանը, բուճուրիկ շունը, այն համով շներից է, ես վախենում եմ տենց բաներից, որ գալիս են ինձ կպնում են, ես այսահարվում եմ, բայց ես ինքս ինձ իմ մտքի վրա աշխատում եմ, որ վախենում ես, չես վախենում, դու պիտի քեզ տրամադրես, որ չվախենաս, այլ կյանքում ես ինձ չեմ կարա տրամադրեմ, որ հավերից չվախենամ, եթե հավը ինձ կպչես, կմեռնեմ, բայց շունն էլ ինձ հաճելի չի, որ գա վրաս թռնի, գնագա ինձ կպչի, բայց ես ինքս ինձ փորձում եմ տրամադրել, որ մի վախեցի, կամ վախենաս, չվախենաս, հետա պիտի գնաս, որոշել ես գնաս, պիտի գնաս, շունը պիտի քեզ չխանգարի, խանգարի է, պիտի դու քեզ տրամադրես, դա համար խնդիր չդառնա։ Վերջ, քանի որ սա բլոգների հետ կապ ուներ, երկի հետ կապ չուներ, բայց բռնել եմ, որ գրել եմ, որ բռնի, ոնց որ ռազմիկամյանը կասի, ամեն դեպքում, քանի որ հետո Սոճից որոշել եմ հաստատ գնամ Սոճի, հաստատ 100% պիտի գնամ, եթե, քանի որ որոշել եմ նաև ընտեղից գուցե վիդեոներ անեմ, դրա համար կիսվեցի, իսկ ես, որ արդեն տեղադրեմ, ես վիդեոյի վերնագրում կգրեմ, կեսից ուրիշ թեմայից եմ խոսում, կարակ չլսեք։ Այսքանը, աղջիկներ, հետևորդներ, սիրելիներ ջան, լավ մնացեք, կհանդիպենք երևի թե արդեն Սոճիում, կամ կարող եմ երկու բլոգ այստեղ նկարեմ, նոր գնամ։ Վերջ, հաջողություն, բարի գիշեր։